Ժողովուրդ ջան, երկար ժամանակ էֆիր չէի մտնում, ոչ թե ինչ որ մոռացել էի բան, պարզապես ասելու բան չունեի։ Դե հիմա մտածում էի, որ թող թուրքերը ռուսը հետ կռվանեն, մենք մեզ համար հանգիստ մնանք, ճիշտ է, մի քիչ վախենալու է, մինչև ռուսի ուկրաինացի կռիվը պրծնելը մեր ճանապարհը չվեցնեն, որտեվ Զանգեզուրի ճանապարհը, Մեղրի ճանապարհը վեցրեցին, ումս Հայաստան չկա, հավատացեք, էլի որ ասում էինք Արցախը Հայաստանի դարպասներն են, չէիք հավատում, տեսնում եք, դարպասներն են։ Հիմա շատ կարևոր ա, որ ճանապարհը չվեցնեն։ Դե սպասում էի, չէի իմանում ում կողմ պահես, ում կողմ չպահես, ոչ մեկին չեմ սիրում, ոչ մեկին չեմ հավատում։ Ասենք, կարող է Հրանտ Բագրատյանին հավատում եմ, շատ-շատ, ահա որ շատ հավանում եմ Գառնիկ Դանիելյանին, թեկուզ դաշնակներին չեմ սիրում, բայց Գառնիկ Դանիելյանին շատ եմ հավանում։ Այն Աննաները, Մկրտչյան, Գրիգորյան, որ նստած են, հավանում եմ, բայց չի նշանակում իրանց կուսակցության կողմից եմ, ինձ Հայաստանի շահերն են շատ պետք, վերջ։ Դե իսկ ես արդեն չէի իմանում ինչ մտածեի, որտեվ եթե Ռուսաստանը հաղթեց, ինքը պատերազմելու է Հայաստանը, որ վեցնի, բայց Հայաստանը կարող է վեցնվի այն ձև, որ ասենք Ալիևը թուրք է, չէ, ինքը կարողանում է լավ բան, շողոքորթի։ Կարող է ինքը լեզու գտնի Պուտինի հետ, եթե Պուտինը հաղթի, ասի Հայաստանը թող իմ մեջ լինի, ես էլ քո հետ եմ։ Տենց էլի, Արցախ, Հայաստան թող իմ մեջ լինեն, իմ մոտ լինեն, ես քո հետ եմ։ Եթե Ուկրաինան հաղթեց, կասի, ես թուրքական աշխարհ եմ, Турция и так далее։ Ես շողոքորթել իրենք կարան, իրանց մոտ ստացվում է, նամանավանդ ոնց ինքը ասել է, կամպրոմատ ունի Փաշինյանի վրա, ինչ ասի նա էլ կանի, ու մենք տեսնում ենք ինչ ասում է նա անում է, իսկապես այդ կամպրոմատը կա, մենք սաղս տեսնում ենք այդ, հիմա ինձ չի հետաքրքրում կամպրոմատ, թալան չի հետաքրքրում, ինձ հետաքրքրում է իմ հայրենիքը։ Ընդդիմությունը նայում եմ էլի, բոլորը շահամոլ են, ոստիկանությունը շահամոլ է, այդ оправдывают, հա, որ աշխատավարձի դիմաց բա ինչ անեն, իսկ 90-ականներին մենք չէինք իմանում, որ պատերազմ ա լինելու, աշխատանք չենք ունենալու, փակվելու են հիմնարկ ձեռնարկությունները, բայց Արցախ ենք, չէ՞, ուզում, ուզում ենք, որ հետո մեր երեխեքը հանգիստ, անկախ, ազատ Հայաստանում ապրեն, տնտեսությունը լինի մերոնց ձեռքը, որ զարգացնեն, ավելի լավ լինի, քան Սովետական Միության ժամանակ, ինքնուրույն լինենք, ավելի լավ լինի, ոնց Սովետական Միության ժամանակ։ Խի մենք շատ ենք ուզում, կամ չէինք իմանում, որ ռուսից է կախված լույսը, ջուրը, մենք չէինք իմանում, որ ռուսից է կախված շատ բաները, հոս։